Արդյոք երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Մայրաքաղաք Երևանում դեռ լուծում չի ստացել Մաշտոցի ուրակի հետ կապված բնապահպանական խնդիրը, այստեղ դեռ բնապահպանները շարունակում են պայքարել, դեռ կրքերը չեն հանդարտվել եւ ահա առաջ է գալիս բնապահպանական մի նոր խնդիր։ Ինչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցել կառավարության նիստ եւ Երևանի 2005-2020 թվականների գլխավոր հատակագծի համաձայն նախատեսվում է մայրաքաղաքի ուղակաձև արագընթաց մայրուղու բաղկացուցիչ մաս կազմող ծովակա Լիսակովի փողոցան եւ Լենինգրադյան փողոցին կապող ավտոմայրուղու կառուցում։ Նախագիծը ներկայացվել է կառավարության նիստին, կառուցվելիք ավտոմայրուղին պետք է անցնի Դալմայի այգիների անտարային ֆոնդի հողերի սահմանով Ծիծեռնակաբերդի խճուղուց դեպի հարավարևմուտք ընկած տարածքով։ Բացի այդ, մայրուղուն զուգահեռ նախատեսվում է ջրատարի, հեղեղային և կենցաղային կոյուղու, գազատարի և արտաքին լուսավորության կապի ստորգետնյա մագիստրալ հաղորդակցություններ կառուցել։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Դալմասոնա հիմնադրամի նախագահ Ռուզաննա Ղազարյանի եւ Դալմասոնա հիմնադրամի անդամ Արմեն Գալստյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Նախ մի փոքր պատմությանն անդրադառնանք, հա, ինչ պատմություն ունեն Դալմայի այգիները, պատմամշակութային եւ հնագիտական ինչ արժեք ունեն։ Դալմայի այգիները ունի շուրջ 3500 տարվա պատմություն։ Հիմնվել է դեռես ուրարտական ժամանակներում։ Այն ժամանակ այդ նախնադարում փաստորեն փորվել է ջրանցք, այժմյան Քանաքեր գեսի մոտից Զանգվի ձորի աջ ափով փորվել է, այնտեղ երկու թունել կա նույնիսկ, մեկը մի 40 մետր է, մեկը 250 մետր երկարությամբ թունել է փորվել, ձեռքով այդ ջուրը եկել հասել է Դալմայի այգիներ։ Ժամանակին այդ ջրանցքի ջրով ջրվում էր ոչ միայն Դալմայի այգիները, այլ նաև այսպես գոչված պլանդաշի տարածքը, որը ընկնում է երրորդ գյուղի գերեզմանոցի տակ իմաց 160 հեկտար էլ այնտեղ է, 500 հեկտար էլ Դալմայի այգիներն էր ջրվում։ Սովետական կարգերի փլուզումից հետո, գոլտնտեսությունների լուծարվելուց հետո Դալմայի այգիները կազմում էին 3 գոլտնտեսությունների տարածք։ Դալմայի այգիները հայտարարվեց գյուղատնտեսական պատմամշակութային արժեք ունեցող տարածք, որը փաստորեն ցանկացած շինարարության համար անձեռնմ է խելի էր մինչև 2003 թվականի մարտը։ 2003 թվականի մարտին կառավարության 1941 ապ որոշմամբ, ուրեմն Դալմայի այգիների կարգավիճակը փոխվեց գրեթե մի հարվածով, ուրեմն այգիները մասնատվեցին այսպես. 250 հեկտարը թողնվեց անտարային գոտի, 150 հեկտարը դրվեց շինարարության համար, չգիտեմ, զանազան օբյեկտներ ու բնակելի տներ կառուցելու համար։ Հարց է ցակում, արդյոք կառավարությունը իրավունք ուներ միանձնյա որոշելու Դալմայի այգիների բախտը, քանի որ նման մեծ բնապահպանական նշանակություն ունեցող տարածքների օտարման եւ վերացման համար համենայն դեպս պետք է անցկացվեր համակարգային, ուրեմն հանրաքվե պիտի անցկացվեր համակարգային, որտեղ բնակությունը տար իր համաձայնությունը, չէ որ Դալմայի այգիները հանդիսանում են Երևան քաղաքի թոքերից մեկը, թթվածնի արտադրության մի մեծ կոմբինատ էր դա։ Բացի դրանից, այդ էկոլոգիական հարցը դեռևս մի կողմ, Դալմայի այգիներում կային խաղողի տեսակներ, որոնք էնդեմիկ էին, Հայաստանում այլևս ոչ միտեղ չեն աճում, այնտեղ էին եւ հիմա չկան։ Բացի դրանից, ուրեմն կար այնտեղ կենդանական աշխարհ, ոզնի, աղվեսներ կային, զանազան թռչուններ կային, որոնք գալիս էին գարնանը, աշնանը չվում էին այնտեղից։ Հիմա այդ բոլորը վերացավ, որտեղ ծառեր չկա, կանաչ չկա, կանաչ տարածք չկա։ Շենգավիթ համայնքի մեծ մասը արդեն քանի տարի ամռան շոկից խեղդվում են, որովհետև նրանց թթմատին մատակարարումն է Դալմայի այգիների տարածքը։ Ես այսքանը կասեմ նախնական։ Լավ, այս խնդիրը նոր չէ, գիտեմ, որ տարիներ շարունակ եղել է, եւ դատելով այս, հա, ձեր փաստաթղթերից պիտի ենթադրեմ, դուք էլ տարիներ շարունակ զբաղվել եք, հա, այդ խնդրով, դիմել եք տարբեր ատյանների, ինչ են պատասխանում, ինչ է կառավարության ուզած։ Ինքս էլ կուզենայի ճիշտ ասած իմանալ, ինչ է իրենց ուզածը, որովհետև հարցումներ կազմակերպությունը արել է գրեթե բոլոր ինստանցիաներին, Հանրապետության նախագահից սկսած բոլոր պետական մարմիններին։ Այն մասով ինչ ներկայացվեց, թե այսօրվա արդեն որոշում։ Այսօրվա մասով էլ, այսօրերին արդեն
էլեկտրոնային տարբերակով հարցումներն ուղղված է քաղաքապետի էլեկտրոնային պատի վրա դրված է, վարչապետին գրված է, հենց այսօրվա այս որոշման հետ կապված մեր դիտողությունները, մեր առաջարկությունները, մեր կարծիքը մենք հանրությանը ներկայացրել ենք։ Այլի պարզ եմ որոշակի, դուք գտնում եք, որ այս նախագիծը օրինական չէ։ Միանշանակ օրինական չէ, ինչպես որ օրինական չէ, հենց 1941-ա որոշումը, որը ընդունեց կառավարությունը, դա 2003 թվականին 2003 թվականին ամբողջ պատմությունը սկսվեց այդտեղից, իսկ հենց 2003 թվականի 1941-ը որոշման վերաբերյալ ՄԱԿ-ի եվրոպական տնտեսական հանձնաժողովը ընդունել է արդեն որոշում, այն էլ երկու անգամ, նույնիսկ երեք անգամ 2008 թվականին իրենք քննարկեցին եւ գտան, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշումը ընդունելուց խախտել է Օրհուսի կոնվենցիայի մի քանի դրույթներ, այդ թվում հասարակությանը տեղյակ չպահելու պահը։ Նույն բանը արվում է հիմա։ Անընդհատ, երբ որ մենք առնչվում ենք բնապահպանական խնդիրներին, բնապահպանները վկայակոչում են Օրհուսի կոնվենցիան, որպեսզի մարդկանց համար էլ պարզ լինի, շատ համառոտ, եթե հնարավոր է դա ներկայացնել, ինչ է ասում Հայաստանը, որ ստորագրել է եւ հիմա ինչ է արել, որ խախտել է։ Ամենահամառոտը ես կուզենայի, որ մեր հանրապետությունը բոլորը հնարավորություն ունեն էլեկտրոնային տարբերակով փնտրեին, գտնեին սահմանադրական դատարանի 2000 թվականի դեկտեմբերի 26-ի 269 որոշումը, որտեղ հստակ, շատ հակիրճ ձևակերպված է, ինչ բան է Օրհուսի կոնվենցիան, եւ այդ Օրհուսի կոնվենցիայով Հայաստանի Հանրապետությունը ինչ հստակ պարտավորություններ է ստանձնել։ 2001 թվականին միացել ենք Օրհուսի կոնվենցիային, եւ այդ պարտավորություններից ոչ մեկը առայսօր չի արված։ Խնդիրը կանում է նրանում, որ այդ կոնվենցիան նախատեսում է 3 հիմնական ասպեկտ։ Դա տեղեկատվության մատչելիությունն է, բնապահպանության հետ կապված հարցերով, երկրորդը բնապահպանական հարցերով որոշումների կայացմանը, հանրությանը մասնակից դարձնելը, պարտադիր պարտավորություն, եւ երրորդը, եթե առաջի երկու կետերը չի արվել պետական մարմինների կողմից, ապա պետք է հանրությանը հնարավորություն ստեղծվի արդարադատության մատչելիության։ Նույնիսկ համանդրական դատարանի որոշման մեջ այնտեղ մի հստակ ձևակերպում կա, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ստեղծի նույնիսկ ոչ դատական համակարգ, այլ ալտերնատիվ համակարգ, որտեղ մարդիկ կարող են դիմել, եւ ձևակերպումն այսպեսին է. առանց ֆինանսական եւ այլ խոչընդոտների մարդիկ հասնեն արդարադատության կապված Օրհուսի խախտումներով դեպքերի հետ։ Հիմա դուք մտնում եք, որ այս պարագայում խախտվել է այդ կոնկրետ։ Միանշանակ խախտվել է։ Ինչո՞վ է խախտվել։ Տեղեկատվական մատչելիություն չի եղել։ Կոնկրետ վաղ 3-ը այսօրվա այս որոշումը իհարկե չի եղել։ Կառավարությունն ի՞նչ է գումարել, ներկայացվել է նախագիծը, այդ մասին հավատարմությունը տարածվել է, հավատարմությունը տարածվել է կառավարության նիստի որոշման մասին խոսել է այսօրվա։ Խոսքը նրա մասին է, որ Դալմայի այգիների վերաբերյալ ուրեմն աճուրտները, որ դրվեցին, սկսեցին դրվել, այսպես ասած ծածկա դմփոց էր արվում։ Աճուրտների մասին օրենքում ասում է, որ տվյալ սեպականությունը կամ անկախ նրանից գույքը, անշարժ թե շարժական գույք է, աճուրտի դրվելուց առաջ 1 ամիս առաջ հանրությանը պետք է տեղյակ պահվի, որ տվյալ տարածքում տվյալ հողամաս է վաճառվում։ Տեղյակ չի պահվել։ Տեղյակ է պահվել այսպես է, Հայաստանի Հանրապետության թերթում 6 ստողը, որի լայնքը կկազմեր երևի 10 մմ, 6 ստողը 10 մմ, գրված էր, որ վաճառվում է հողատարածք Լենինգրադյան եւ Նոյ թաղամասերի արանքում, կոդ էս ինչ։ Դե գնա իմացիր, թե որ հողամասն է դա, ինչ է։ Սկզբնական շրջանում այդ աճուրտներից հայտարարում էին աճուրտ, մի ամիս անցնում էր, ոչ մեկը չէր առնում այդ թողը, իսկ աճուրտի մասին օրենքի համաձայն հաջորդ մի ամիս հետո հաջորդ աճուրտը հայտարարում են, 30% էժանացնում են, եւ այդպես շարունակ, մինչեւ այնտեղ մարդիկ կային, որ 2 դոլարով 40 մետր հող առան։ Այդ տեղեկատվության ոչ բավարար բավարարության պատճառով
Բացի դրանից, ասում եմ, նորից եմ կրկնում, այդպիսի մեծ տարածքները, բնապահպանական տարածքները օտարելու համար անպայման պիտի այդ հանրակրվեն պարտադիր էր, միշտեր հասարակությունը ոչ մեկը տեղյակ չէր, նույնիսկ այդ այգեպանները, որոնք որ մշակում էին վարտակալության պայմանագրեր ունեին, նրանք նույնիսկ տեղյակ չէին. Մարդիկ կային, որոնց պայմանագրի միջև 2008 թվականներ, բայց նրանց հողերը 2004-5 թվականներին վաճառել են. Լավ, հաջորդը որն էր? Օրհուսի կոնվենցիայով, Օրհուսի կոնվենցիայով որոշումների կայացմանը հանրության մասնակցության ապահովում միանշանակ չի եղել։ Ինչպես հասկանալ հանրության մասնակցությունը այս դեպքում, եթե հանրությունը մասնակցել է ընտրություններին, այդ ընտրություններով ձևավորել է տեղական իշխանություններ եւ կառավարություն է ձևավորել եւ խոսքը այդ հանրության մասին չի։ Ուրեմն Օրհուսի կոնվենցիան ունի սահմանումների իր հոդվածը, որտեղ գրված է ինչ է նշանակում հանրություն եւ ինչ է նշանակում շահագրգիռ հանրություն։ Տվյալ դեպքում, եթե բնապահպանական խնդրի հետ կապված ինչ որ հարց կա, որ Հայաստանի քաղաքացին գտնում է, որ դա իր շահերին հակասում է, ինքը համարվում է, նույնիսկ այդ մի հոգին համարվում է հանրություն։ Եվ սա ոչ թե արդեն ընտրովի մարմնի միջոցով իր կարծիքը հայտնելու հնարավորությունն է, այլ կոնկրետ այն անձը, ով գտնում է, որ իր շահը խախտվել է, սա բնապահպանական ասպեկտ ունի եւ իր շահը խախտվել է, ուրեմն նա նրան պետք է տեղեկացնեին։ Տվյալ դեպքում Օրհուսի կոնվենցիան հասարակական կազմակերպություններին է դիտարկում, կոնկրետ Հայաստանի դեպքում բնապահպանական հասարակական կազմակերպություններին դիտարկում է որպես հանրություն, որոնց մասնակցությունը որոշման ընդունման նախնական էտապում պարտադիր է։ Հիմա այս պարագայում բնապահպանական հասարակական կազմակերպություններին չի տեղեկացվել։ Ոչ միայն հասարակական կազմակերպություններին, այլ ես ելնելով փաստաթղթերից, ես ինքս նայել եմ կառավարության էջում, կայքեջում դրված փաստաթղթերին, ամփոփաթերթից միանշանակ պարզ է, որ ոչ թե հասարակական կազմակերպությունները բնապահպանական, այլ ունիսկ բնապահպանության նախարարությունը այս գործընթացին չի մասնակցել, երբ որ առաջի առանցքային նախարարությունը, գերատեսչությունը բնապահպանության նախարարությունն էր, եւ երկրորդը պիտի լիներ նաեւ գյուղատնտեսության նախարարությունը, եթե անտարային հողերի միջով են գնում, որոնք նույնպես չեն մասնակցել այս որոշման կայացման գործընթացին, ինչը օրենքով սահմանված գործընթաց է։ Նրանք պարտավոր էին իրենց կարծիքները մինչև կառավարություն ներկայացնելը նախագիծը, իրենց կարծիքները պետք է ներկայացնեին նախագիծը մշակող մարմնին, տվյալ դեպքում քաղաքապետարանին, եւ իրենց կարծիքը հաշվի առնելով դրանից հետո նոր պետք է գնար։ Այս փաստ ամփոփաթերթից պարզ երևում է, չկա առողջապահության նախարարությունը, երբ որ Երևանի ցածրադիր վայրի միակ կանաչ զանգվածային տարածքը, որ Դալմայի այգիներն են, ոչնչացնում են, դնում են ասֆալտ բետոնի տակ, եւ Երևանի 1 միլիոն բնակչությանը զրկում հնարավոր թթվածնից, այստեղ առողջապահության նախարարությունը հաստատ ասելիք պետք է ունենար, չկա նրա կարծիքը, գյուղատնտեսության նախարարությունը, չկա նրա կարծիքը, անտարային ֆոնդի հողերով հստակ գրված է, չկա նրա կարծիքը, բնապահպանության նախարարությունը, չկա այս ամփոփաթերթում, կա շատ հետաքրքիր վերաբերմունք տարածքային կառավարման նախարարության նկատմամբ, տարածքային կառավարման նախարարությունը հստակ գրել է, որ իրենք իրենց վերջնական դիրքորոշումը կարող են հայտնել որոշման նախագծի վերաբերյալ միայն հետևյալ հարցապնդումների պատասխանը ստանալու դեպքում։ Հարցապնդումները մարդիկ բավականին գրել են, եւ դրանք հենց վերաբերյալ ուղված ու՞մ։ Ուղված քաղաքապետարանին, որոշման նախագիծը մշակողին, նա պետք է այդ հարցապնդումներին պատասխաներ, հետո նոր տարածքային կառավարման նախարարությունը ըստ իր գրածի ասել է, իր դրքորոշումը կարող է հայտնել միայն այդ դեպքում։ Բայց հետաքրքիր վերաբերմունք է ցուցաբերել քաղաքապետարանը, հենց միայն այստեղ գրել է այդ հարցերի պատասխանը հետո կլինի, այսինքն բարձրացված խնդիրները կհեստակիցվեն մայրուղային աշխատանքային նախագծի մշակման ընթացքում սահմանված կարգով կներկայացվի փորձաքննության։ Իսկ այս փորձաքննությունը համալիր փորձաքննությունը, որը ներառում է ժողովրդի բնակչության առողջության վրա նախատեսվող գործնեության վնասակար ազդեցությունը, լանդշաֆտի վրա, ես չեմ պատկերացնում, Դալմայի այգիները, եթե ինչ-որ մեկը գոնե տեսել է, գիտի, որ այնտեղ լանդշաֆտը հաստատ հարթ չի, ձորեր, եթե լանդշաֆտի փոփոխություն են անելու, երկրակեղևի վրա ինչ փոփոխություն է առաջ բերելու, դա առանձին փորձաքննություն է, առողջապահության վրա, բնապահպանական, պատմա, ի վերջո
6000 տարվա պատմամշակութային հուշարձան է։ Ճիշտն ասած, ես այստեղից պիտի ասեմ, որ ես նայել եմ մեր հարևան երկրի կայքերով բազմացված տեղեկություններ, որտեղ իրեն գրել են, որ Դալմայի այգիները սկսած Արինբերդի, Կարմիր Բլուրի, դա բոլորն իրենցն է։ Միգուցե իրենցն է, ես չգիտեմ։ Ուրեմն, որպես պատմամշակութային հուշարձան մշակույթի նախարարությունը ի վերջո ասելիք ուներ։ Ես ունեմ մշակույթի նախարարության մի պատասխան, մշակույթի նախարարի ստորագրությամբ, որը հավաստում է, որ Դալմայի այգիները մինչև ցուցակից հանելը, փաստորեն 2004 թվականին չեն ընդգրկել, դիտավորյալ թե ինչպես չգիտեմ, չեն ընդգրկել Հայաստանի պատմամշակութային հուշարձանների ցանկում, բայց մինչև հանելը Դալմայի այգիները իրենց պահպանական գոտով 750 հեկտարից ավելի են եղել։ Ըստ էության ասում եք, որ բնապահպանության նախարարություն, գյուղատնտեսության նախարարություն, առողջապահության նախարարություն, տարածքային կառավարման նախարարություն, մշակույթի նախարարություն։ Տարածքայինը տվել է, բայց այսինքն չի տվել, ինքը գրում է, ես իմ վերջնական կարծիքը կայտնեմ, երբ որ դուք այս հարցապնդումներին կպատասխանեք։ Այդ հարցապնդումների պատասխանը չկա, այսինքն չի տվել։ Մշակույթի նախարարություն, այս 5 նախարարությունները ըստ էության շահագրգիռ հասարակություն, եւ շահագրգիռ հասարակություն, որի մեջ մտնում են նաեւ 1800 վարձակալներ նախկին Դալմայի այգիների, որոնց ցուցակը քաղաքապետարանը մինչև հիմա էլ չի գտնում, ասում է չունենք, չգիտեմ, բայց մենք հաստատ ունենք այդ ցուցակները, գրքերում էլ արդեն այդ թվերը գրված են, հենց կոնկրետ այդ հողօգտագործողները նախկին, իրենց ընտանիքներով եթե միջինը հաշվենք 4 հոգի, ինչ թիվ է անում, եւ սովորական Երևանի 1.5 միլիոն արդեն մշտական ու մտնող դուրս եկող բնակչությունը, որ այդ տարածքի թթվածնից զրկվելու է, որպես ազդակիր համայնք, նրանց կարծիքը նույնպես հաշվի չի առնվել։ Այս հարյուրավոր հողագործների հարցը այս տարիների ընթացքում որևէ կերպ որևէ լուծում չստացավ։ Ուրեմն վարձակալների հարցը որոշ մասը ստացան չնչին փոխհատություններ, սկսած քառակուսի մետրին 1 դոլարից մինչև մաքսիմում 10 դոլար քառակուսի մետրին, շատ քիչ բացառությամբ։ Այն մնացածները մնացել են օդում կախված։ Փաստորեն, ուրեմն տվյալ այդ հողային որենց գրքի մի քանի հոդվածներ խախտելով 62-րդ հոդվածի առաջին մասը, որն ասում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, եթե 10 տարի եւ ավելի նույնիսկ անօրինական մշակել է բարեխիշտ կերպով, վճարել է հողի հարկ, վճարել է ջրի վարձը, այդ հողերը օտարման ժամանակ նա ձեռքբերման իրավունքը, նախապատվությունը տրվում է նրան։ Դա չի արվել, մեկ։ Դա երբ է անօրինական, բայց փաստորեն այդ հող մշակողների շատերը նախքին կոլտնտեսականներ էին, մնացածները Երևան քաղաքի բնակիչներ, որոնցից մեկն էլ ես եմ։ Ուրեմն 15 տարի հողը մշակելուց հետո ես ունեցել եմ պայմանագիր, որը կնքվել է ժամանակին 1994 թվականի Շամյանի շրսովետի անժամանակա գործադիր կոմիտեի հետ կառավարության 108 որոշման համաձայն, ուրեմն հանդարարվել է Շամյանի շրսովետի գործկոմի գյուղատնտեսական վարչությունը այն ժամանակ կար այդտիսին, որ այդ Դալմայի հողերը 3 կոլտնտեսությունների նախկին տարածները, այսպես հայտարարվել, որ ովքեր ցանկանում են նախկին կոլտնտեսականներից եւ այլ քաղաքացիներ գան, վերցնեն եւ մշակեն վարձակալական հիմունքներով։ Սկզբից ուրեմն կոլտնտեսականներին դեռևս ասացին, որ սեփականաշնորվելու է, քանի որ կոլտնտեսականները բնականաբար հարթ բարձրացին, եթե դա գյուղատնտեսական նշանակության հողեր է, ամբողջ Հայաստանում գյուղատնտեսական նշանակության հողերը սեփականաշնորվում են մշակողներին, ապա ինչու սա չի պիտի մշակվի։ Այդ ժամանակ կառավարությունը պատասխանեց, որ դա ոչ միայն գյուղատնտեսական, այլև պատմամշակութային, հետևաբար չի կարող սեփականաշնորվել, տրվում է վարձակալությամբ, սկզբից 3 տարով, հետո 10 տարով։ Հիմնական պայմանագրերը կնքվեցին 93-94 թվականներին 10 տարով, դրանից հետո էլ մինչև վարձակալներ կային, որոնց պայմանագրերը մինչև 2018 թվականին ունի չի լրացել, բայց դրանց ողերը վաղուց վաճառվել են։ Եվս մեկ օրենքի խախտում։ Արմեն ջան, ներողություն, եթե կարելի է, խնդրում եմ սա ցույց տաք, պարոն Երվանդ Զախարյանի ստորագրությամբ տեղեկանքն է, որը ներկայացված էր 2003 թվականի 19-41A որոշման հիմնավորող փաստաթղթերի տակ, որտեղ իր ստորագրությամբ ինքն էլ հենց գրում է,
որ Երևանի քաղաքապետը Դալմայի այգիներում գտնվող Անտարային հողամասերն առանց մտած վարձակալությամբ ինքը այստեղ գրել է, որ պայմանագրով սահմանված ժամկետները լրանում են 2004-ից 2028 թվականներ. 2028 թվականներ, հա տեսա։ Իր ստորագրությամբ հաստատող։ Եվ այս սրան կցված էր իր բացատրագիրը, որտեղ իրենց ձեռքով գրված է, որ այն համարվում է բնության հուշարձան։ Բնության հուշարձան։ Հիմա այլևս չի համարվում բնության հուշարձան։ Հանեցին 2004 թվականին միաժամանակ առանց հանրության կարծիքը հարցնելու, այսինքն հանրության կարծիքը բացասական էր, մենք ունեին, բայց իրենք փաստաթղթերում մենք ունենք հարցում արած բնապահպանության նախարարությանը, որը համարվում է լիազոր մարմինը համալիր բնապահպանական փորձաքննության անցկացման համար, մենք իրեն հարցում էինք արել, որ 1941 ավորոշումը, երբ որ կառավարությունն ընդունում էր, պետք է ունենար փորձաքննություն շրջակա միջավայրի վրա բացասական ազդեցության հետ կապված. Արվել է թե ոչ, մենք ունենք երկու պարբերությունից պատասխան, արդեն այն ժամանակ սա պատասխանը եղել է 2009 թվականին, որտեղ գրված է, որ 2004 թվականի հունվարից առ այսօր բնապահպանության նախարարության շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննության չի ներկայացվել նախատեսվող որևէ գործնություն կապված Դալմայի այգիների հետ։ Լավ, լավ, այս մեր 25 րոպեն այնպես արագ ընթացավ, չհասցրեցինք նորմալ, հա, հասկանալի է, որ դեռ շատ ասելիք կա, բայց հիմա մեզ ընդամենը 3 րոպե ժամանակ է մնացել եւ ես ուզում եմ իմանալ, թե ինչ է լինելու սրանից հետո, նախագիծը ներկայացվել է կառավարության նիստին, ընդհանրակարգը ինչ է պահանջում կառավարության կիմանակ երևի եւ դուք ինչ եք պատրաստվում անել։ Կառավարությունը, եթե ընդհանրակարգով աշխատեր, ինքը պետք է արդեն չընդուներ այս որոշումը, որովհետև փաթեթը չկա։ Մենք ունենք իրավական ակտերի մասին օրենք, որտեղ հստակ սահմանվում է, թե նախագիծը ներկայացվում է ինչ կարգով եւ իր հետ ինչ փաթեթ է պարունակում։ Ունենք Հանրապետության նախագահի հրամանագիր նույն փաթեթի հետ կապված։ Այդ փաթեթը չի եղել կցված։ Եթե մեր կառավարությունը գործեր օրենքին համապատասխան, չպետք է վերցներ։ Միգուցե հուսամ այս հաղորդումից հետո իրենք մտածեն, որ չի կարելի շարունակել անօրինականությունը, այն անօրինականությունը, որի վերաբերյալ ՄԱԿ-ի Օրհուսի այդ կոնվենցիայի համակարգող հանձնաժողովը արդեն նշել էր, որ կառավարությունը Դալմայի այգիների վերաբերյալ խախտել է Օրհուսի կոնվենցիան եւ այդ խախտումները շարունակվում են առ այսօր։ Հույս ունենանք, որ չեն անի։ Միգուցե ընթացքը կկասեցնեն եւ փորձեն գտնել այլ ելք այդ տարածքի հետ կապված, հիշելով, որ դա ի վերջո հազար, մի քանի հազար տարիների հուշարձան է, եւ եթե ՅՈՒՆԵՍԿՕ-ին դիմեին, մենք շատ ավելի մեծ օգուտ կունենանք այդ այգին որպես պատմամշակութային հուշարձան աշխարհին ցույց տնելով, քան թե հիմա Հայաստանում ամենախոշոր առևտրի եւ զվարճանքի կենտրոնը այնտեղ կառուցելով, ոչ միայն ռեստորանային համալիրը, այդ համալիրը իր մեջ ամեն ինչ պարունակում է։ Իսկ մենք երևի պիտի շարունակենք նորից դիմել Օրհուսի այդ համակարգող հանձնաժողովին, իրենց մատնացույց անելով, որ ոչ միայն Հայաստանի կառավարությունը ոչ միայն չի ընդունել այն հանձնարարականները, որ տրված էր 2008 թվականի որոշմամբ, չի կատարում իրեն տրված, այլև դեռ շարունակվում է։ Շատ լավ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, զրույցի համար, հասկանալի է, որ իսկապես մենք շնորհակալ ենք հարցը լուսաբանելու համար։ Լուսաբանելու համար։ Շատ շնորհակալություն։ Այսքանը երկրի հարցի ծրագիրներ եթերում, ես զրուցում էի Դալմասոնա հիմնադրամի նախագահ Ռուզան Նաղազարյանի եւ նույն հիմնադրամի անդամ Արմեն Գալստյանի հետ։ Լավ մնացեք։